Կիպրոս Հայաստան ռազմավարական գործընկերության, Արցախահայության անվտանգության երաշխիքների անհրաժեշտության եւ հայ-թուրքական, հայ-ադրբեջանական հարաբերությունների մասին են խոսել Հոյդա Հայաստանի Գերագույն Մամուլի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանն ու Կիպրոսի ազգային ժողովի նախագահ Անիդա Դիմիդրիուն։ Կիպրոսի ազգային ժողովի նախագահը կարևորել է երկկողմ հարաբերությունների ամրապնդումը, հաստատելով, որ Կիպրոսը շարունակելու է զորակցել Հայաստանին եւ Հայդատին, հենվելով մարդկային արժեքների եւ միջազգային իրավունքի սկզբունքների վրա։ Կիպրոսի արտաքին գործերի նախարարի տեղակալ Սպիրոս Ադասի հետ հանդիպմանը Իշխան Սաղաթելյանը քննարկել է միջազգային հարթակներում Հայաստանի եւ Կիպրոսի համար երկկողմ հետաքրքրություն ներկայացնող հարցերի լայն շրջանակ։ Դաշնակցության Հայաստանի Գերագույն Մամուլի ներկայացուցիչը Սպիրոս Ադամին ներկայացրել է Արցախյան պատերազմի հետևանքներն ու նշել, որ անհրաժեշտ է ջանքեր գործադրել, որպեսզի միջազգային ճնշման տակ Ադրբեջանը ստիպված լինի ազատ արձակել հայ ռազմագերիներին ու պահվող այլ անձանց, ինչպես նաև իր զորքերը դուրս բերի Հայաստանի Հանրապետության տարածքից։ Կիպրոսի փոխնախարարը ողջունել է Հոյդա Գերագույն Մամուլի ներկայացուցչին եւ ողջ հայ ժողովրդին իր ու նախարար Իոնիս Կասուլիեդեսի անունից, ափսոսանք հայտնելով, որ նա երկրում չէ եւ չի կարող անձամբ ներկա գտնվել հանդիպմանը։ Կիպրոսի դիվանագետն ասել է, իր երկիրը մշտապես եղել ու շարունակելու է մնալ պատմական արդարության պաշտպանության հավատարիմ մարտիկ։ Դաշնակցության Հայաստանի Գերագույն Մամուլի ներկայացուցիչը Հոյդա Կիպրոսի Կոմիտեի եւ Հայդատի հանձնախմբի անդամների հետ եղել է Արցախի բարեկամ Նիկոսիայի ամենամեծ քաղաքի Ստրովոլոսի քաղաքապետ Անդրեաս Պապախարալմուսի գրասենյակում։ Հանդիպել է Կիպրոսի սոցիալ-դեմոկրատական շարժում եւ դեմոկրատական կուսակցությունների ղեկավարների հետ։ Սոցիալ-դեմոկրատական շարժում կուսակցության նախագահ Մարինոս Սիզոպոլոսին Սաղաթելյանը շնորհակալություն է հայտնել երկար տարիների հայամետ գործունեության համար, ապա ներկայացրել Հայաստանի եւ Արցախի նոր մարտահրավերները, Ադրբեջանի եւ Թուրքիայի ագրեսիվ քաղաքականության դրսևորումներն ու դրանցից փխող վտանգները, թե հայկական եւ թե բարեկամ երկրների համար։ Նրանք պայմանավորվել են մեկտեղել ջանքերը Ադրբեջանի ագրեսիվ քաղաքականությունը զսպելու ուղղությամբ։